Բարև ժողովուրդ, մենք Տանագուլյան Արեգի հետ կրկին որոշեցինք հանդիպել մեր ընթրիկ նախաճաշ վիճակներում, տարբեր վիճակում գտնվող, տարբեր քվանտային վիճակներում գտնվող թեյերով եւ սուրճերով։ Եվ այսօր դասի ժամանակ 11-րդ դասարանում հենց այս թեման բուսնեց ու որոշեցի Արեգի հետ մի հատ քննարկենք։ Այն է թե այս վիճակը փաստացի ոնց որ մենք գտնվում ենք անորոշության գագաթնակետում ինչ որ առումով։ Այս վերջերս մեր երկրի նախագահան տենց հետարքիր թեմա է բանալ, որ մենք քվանտային աշխարհ ենք մտել, երբ որ անորոշության սկզբունքը սկսել է ամեն ինչում աշխատել եւ իսկապես ինչ որ առումով եթե հիմա նայում ենք կառավարությունների քայլերը, փաստացի մի քանի մոդել այսօր գոյություն ունի։ Ну, ես չեմ նայում այն մոդելները, որը գնում են դեպի քողարկումը, հա, այնպես անենք, որ չերևա ինչքան հիվանդ կա, ձև անենք, որ կորոնավիրուսը գոյություն չունի, եկեք հոկեյ խաղանք եւ այլն, հիմա եւ չեմ խոսում այն ծայրահեղ միգուցե այսպես ոչ դեմոկրատական ձևերին, որ կարելի է մարդկանց ուղղակի պլոմբել տներով, այսպես մահապատժի վախով թույլ չտալ դուրս գալ խոսալ այդ ամեն ինչի մասին, թաքցնել բոլոր տվյալները եւ այլն, հա։ Այդ տիպի մոդելների ինչ որ ոչ ծայրահեղ, բայց դրսևորումներ մենք տեսնում ենք։ Բայց եթե վերցնենք քիչ թե շատ ժողովրդավարական աշխարհը, փաստացի մենք ունենք երկու մոտեցում։ Մեկը դա դրա ծայրահեղ տարբերակը դա շվեդերն են, շվեդական մոտեցումն է, որը ասում է արագ վարակը ենք իրար ստեղծենք սոցիալական իմունիտետը, որ 60-70%-ը բնակչության վարակվի։ Դրա համար եկեք ոչ իման չփակենք, նորմալ իրար վարակենք, այսպես ապրենք նորմալ կյանքով։ Մի քիչ բան եմ անում, այսպես լղոզված եմ ասում, իհարկե առանց մանր դետալների, բայց այդ է մոտավորապես մոտեցումը։ Մյուսը դա մյուս ծայրահեղությունն է, որ այնքան նստենք կարանտինի մեջ, մինչև հիվանդությունը ինքը հոգնի մեզանից ու հելնի գնա։ Առաջին տարբերակում մենք ու այստեղ իսկապես քվանտային այդ Հայզենբերգի սկզբունքն է գործում, հա, էլեկտրոնի, այսինքն կամ շվեդական դեպքում մենք գիտենք մոտավորապես երբ այս ամեն ինչը կավարտվի, այսինքն բայց չգիտենք ինչ վիճակում Շվեդիան կհասնի այդ արդյունքի, որովհետև կարող է տոտալ փլուզում լինի ամեն ինչ, իսկ կարող է տակից դուրս գալ։ Մյուսը դա այս վիճակն է, երբ որ դու անդադար կարանտինի մեջ ես, մարդիկ քիչ են հիվանդանում, բայց տնտեսությունդ հոդս է ցնդում։ Այս էլ հակառակ էֆեկտն է, երբ որ դու գիտես մոտավորապես ինչու ես հասնելու, բայց չգիտես թե երբ է դա լինելու, որովհետև Աստված գիտի հիվանդությունը երբ կկորի, կնվազի, կանհետանա, դեղ կհայտնվի եւ այլն, դա կարող է տարիներով տևել այս կարանտինը։ Եվ ամենամեծ հարցը այն է, թե ինչ գործիքներ ունենք, մենք դա հասկանալով, որ նա ճիշտ բացի գուշակներին եւ սուրճ նայողներին դիմելու։ MIT-ում կա գործիք։ Դա չգիտեմ։ Դե ուրեմն բարի լույս բոլորին, բարի լույս Սամվել, շատ հետաքրքիր թեմա է իհարկե, կարծում եմ դու շատ լավ շարադրեցիր, ասենք, տարբեր մոտեցումները այս կարանտինին եւ այս հիվանդությանը։ Հիմնական, ասենք, մի բան երբի պետք է ասենք ընդգծել է դա, որ ասենք կարանտինի հիմնական հարցն անում է, կարանտին հիմնական մարումա ոչ ենք պետք է հասկանալ, որ կարանտինը ոչ թե բուժում է հասարակությունը, կարանտինը ոչ մի բան չի բուժում։ Կարանտինը ուղղակի դանդաղացնում է հիվանդության տապանը, այդ վարակի տարածումը, հա, վիրուսի տարածումը։ Ու ինչու է պետք դա ասենք, ինչու է պետք կամ պետք չի դանդաղացնել վիրուսի տարածումը, դա կախված է թե քո վերակենդանացման բաժանումների, ասենք, մահճակալների քանակից, հա։ Շվեդիան իրանք այդպիսի այդ քո նկարագրած մոդելը, որ ասի, որ իրանք ազատ, համարյա թե ազատ, ունեն ինչ որ սամփակումներ, բայց շատ ավելի քիչ, քան ուրիշ երկրներում։
Հիմնականում պատճառը այն է, որ իրանք շատ վստահ են, որ իրանք վերակենդանացման մահճականների քանակը բավարար կլինի։ Իրանք իսկապես որ իրանք ինչ որ այսօր կարդում էի, կարծեմ իրանք մահճակալը ընդամենը կեսն է բան արած, հիմա գրաված։ Այսինքն իրանք ունեն լավ sense բուֆեր ունեն բանից։ Ոնց որ Հայաստանում իմիջալոց, բայց վարակվածների թիվը շատ տարբերվում է։ Հա։ Հիմա ուրիշ երկրներում իհարկե մոտոցները շատ տարբերվում են ու հիմնական ասենք ստեղ օրինակ ամնում հենց ի սկզբանե որ սկսեցին առածինը մասը խոսալ դե մի անգամից ասեցին որ ստեղ խնդրեմը հենց բանա այնա որ ուղղակի կլծվեն բաները բաժանումները ու եթե մարդիկ չստանան դրանից հետո եթե մարդիկ չստացան բուժօգնություն նրանք ուղղակի շատ ավելի շատ կսկսեն մահանալ այսինքն ու ոնց որ ստեղ անգամ Նյու Յորքում որտեղ մահացությունը հսկայական է եղել, այսինքն Նյու Յորք քաղաքում 17000 մարդ է մահացել, այսինքն բնակչության 0.2%-ն է մահացել, բանում Նյու Յորքում ամբողջ բնակչության 0.2%-ը մահացել։ Դե լավ էլի։ Հա։ Ու անգամ այդ պայմաններում վերակենդանացան բաժանմունքները լիքը իրենք այնպես համարյա հասել են մաքսիմումին, բայց չեն լցվել։ Իհարկե դա բան շնորհիվ նաև նրա, որ հիվանդանոցները շատ արագ ու շատ ժամանակին նույնն էլ Բոստոնում է կատարվել, արագ մեծացրել են մահճականների քանակը, շատ լավ իմանալով որ ու այդ մեծացումը ոնց որ իսկապես փրկել է վիճակը։ Բայց մի բան ասեմ, մենակ մահճականների խնդիրը չի, որն էս նայում եմ, բարձվում է օրինակ նույն էս շնչառական համակարգերը Այսինքն բոլորը խոսում են թե քանի հատ պետք է ունենան, բայց բարձրման լուրջ խնդիր է նաև ունենալ մասնագետ, որը կարողանա դա միացնել։ Որտեվ եթե փինաչի է միացնում կամ անփորձ մեկը, կարող է հակառակը սպանի մարդուն։ Սպանի մարդուն, այո։ Հենց որ մահճակալը չի մենակ, նաև բժիշկները, իսկ բժիշկները շատ արագ հիվանդանում են, դա լա իր խնդիրը։ Հա։ Իմ բանը, իմ փեսած, այսինքն քրոջս ամուսինը ինքը շտապօգնության բժիշկ է, այսինքն վերակենդանացման բժիշկ չի, բայց ինքը ունի ահագին ոսր շտապօգնության բժիշկները ինչ որ մասամբ նաև գիտեն այդ նույն ձիրքերը ունեն։ Ինքը ասում է ինքը հենց Անարբոր Միչիգանում է, Միչիգանում էլ հսկայական քանակության վարակներ կա, ինքը ասում է որ իրանցից շատերը գնում են ու աշխատում են վերակենդանացման, ինքն էլ գնացել է աշխատել է վերակենդանացման բաժանմունքներում, ահագին տարբեր ոչ միայն Միչիգանում ուրիշ քաղաքներ է գնացել, այնտեղ է օգնել ու հա այդ խնդրեմ ես որ խոսում եմ ստեղի ասենք մի քանի հատ հայ ընկերներիս հետ որոնք բժիշկներ են իրանց առաջին ռեակցիան որ ասացի որ Հայաստանում պետք են բան այդ արհեստական օդափոխման բաներ մեքենաներ սարքել ինք առաջին իրանց ռեակցիան էր որ ոչ միայն սարքել պետք է նա պետք է մասնագետներ ու դա մի քիչ բարդ է բայց մի բան երևի որ արժե ստեղ ասենք քննարկել դա ասենք Ուրեմն ինչպես ասենք առանցինը դա դանդաղացնելու բանը մեթոդ է, այլ ոչ թե բուժելու մեթոդ, այսինքն փաստորեն վարակը կանգնացնելու երկու ձև կա, կամ դու սոցիալական իմունիտետ ես ձեռք բերում, այսինքն բնակչության մոտավորապես 70%-ը նայած թե որ թվերին ես հավատում, հիվանդանում է ու բան անում, այսպես ասած իմունիտետ է ձեռք բերում, կամ էլ դու վերջապես բանով պատվաստանյութեր ես բան անում, ձեռք բերում եւ բնակչությանը տենց է սպանում իմունիտետ բաժանում հարցանում բա որ ինչպես ասենք մի քանի անգամ որ քննարկել ենք ու ասենք արժե ասենք բան կդրողների համար ուղղակի ասենք որ ինչպես քիչ առաջ Սամվելի հետ քննարկում ենք այն ամենը ինչ որ մենք այսօր ասում ենք կարող է վաղը լրիվ սխալ բարձվել որովհետեւ սա լրիվ նոր հիվանդություն է գիտնականները ամեն նոր բան են հայտնաբերում Այն ինչ որ մի ամիս առաջ կարծում էինք ճշմարիտ է, հիմա պարզվում է որ այնքան էլ ճշմարիտ չի։ Այնպես որ շատ բաներ, օրինակ մի հարց, որը դեռևս օդում է կախված, արդյոք եթե մի անգամ հիվանդացել ես, դու արդեն իմունիտետ ունես թե ոչ։ 200 օր առաջ բանը, այդ միջը համաշխարհային առողջապահությանը, կազմակերպությունը մի հատ նենց լղոզված բան տվեց այս հարցով, որ չկա ապացույց, որ չի լոնտոյից մի 5 հատ չեյով, հետո տակից դուրս գան էլի եթե Այդ բանը կազմակերպությունը իրանք շատ են սում շատ լղոզված բաներ ասել ու հիմնականում այսինքն էլ իրանք ոչ թե ասում են որ չես ստանում իմունիտետ, այլ չկա ապացույց որ ստանում ես իմունիտետ, որ իհարկե նույն բանը չի։ Դա հիմնական ավելի շուտ է ինչ որ բաներից խուսափելու ապագա մեղադրանքներից որ հետո չասեն, այլ որ իրան չասեն որ դուք այացեցիք, հիմա լիքը մարդ մահացավ։ Բայց դա իսկապես տենց է, ասենք օրինակ մեկ բան, այս տեստերի բանը որակը մինչև վերջ հասկանալի չի։ Այդտեղ հիմա նոր ուսումնասիրություններ են դուրս գալիս, որոնք օրինակ
ասենք ցույց են տալիս, ասենք Ստանֆորդից մի քանի շաբաթ առաջ մի հատ նոր հետազոտություն դուրս եկավ, ու հիմա մեծ քանքցախաղմուկ ա եղել ու ահագին մարդիկ հարձակվում են ու մեղադրում են ու քննադատում են այդ բաներին, հեղինակներին, որոնք ցույց են տվել, որ իրականում ասենք ըստ իրանց տվյալների եւ վարակի տարածումը, վիրուսի տարածումը մոտ մի 40-ից 60 անգամ ավելի լայն է, քան թվում է, եւ ինչպես հետեւաբար նաեւ մահացությունը շատ ավելի ցածր, քան թվում է։ Ու դեռ հիմնական խնդրը, որին ասենք բոլորը ընդհարվում են, այդ անեն, որ այն տեստերը, որով այս ամբողջ ուսումնասիրությունները արվում են, նրանք ունեն որոշակի բան, ոնց կնի անճշտություն։ Որոշ անճշտություն, այո, որոշ անճշտություն, ու անճշտությունը ոչինչ, եթե դու գիտես անճշտությունը, կարող ես հետո լավ դրա համար շտկել փոխարել հետևանքը։ Պրոբլեմն է, որ այդ անճշտությունները հայտնի չեն, ու հետո երբ որ խոսում ենք հսկայական թվերի մասին, փոքր անճշտությունները կարող են բերել շատ մեծ զգալի սխալների։ Ու երևի մի վերջին բան, որ ես ուզում եմ գուցե ասել, որպեսզի ասենք այս ամբողջ թեման ոնց որ բաներ, ինչ որ այնպես բանի մեջ, ռամկաների մեջ դնել ու հասկանալ թե ինչու նա խնդրեմա, ինչու անել կարանտին, ինչու չանել կարանտին, հա, ինչու շվեդերը չեն ուզում անել կարանտին։ Բնականաբար, ինչպես արդեն քննարկել ենք մի քանի անգամ, կարանտինի հիմնական բացասական հետևանքը դա տնտեսական ճգնաժամ է։ Արդեն հիմա նոր տվյալներ են դուրս գալիս, որ այս բանում քառորդում, հա, այս բան տնտեսական քառորդում, օրինակ ԱՄՆ-ում սպասվում է ու մի շարք պետություններում սպասվում է մոտավորապես 20-ից 25% տնտեսական կրճատում։ Դա հսկայական թիվ է։ Համեմատության համար ասեմ, որ 2008 թվին այն կրճատումը, որ բանը եղավ, ոնց է կրիզիսը եղավ, դա ընդհանրապես 2% էր։ Հիմա ինչ կապ ունի տնտեսությունը, ասենք, շատ մարդիկ սխալվում են ու մտածում են տնտեսությունը շարունակում է փող։ Այսինքն մանկան սկսում են մեղադրելներ, «Յա, բա դուք ուզում եք ասեք, որ մարդիկ մեռնեն, ինչա թե փող վաստակեք»։ Շատ մարդիկ են հասկանում, որ վատ տնտեսությունը նաև նշանակում է բարձրացված մահացություն։ Երբ որ տնտեսությունը վատանում է, ամեն դեպքում մենք դա գիտենք եւ Ռուսաստանում, եւ ԱՄՆ-ում, որտեղ մահացությունը միանգամից շատանում է։ Մի շարք պատճառներով, որոնց մասին քննարկել է երևի մի քիչ։ Հիմա չեն կարողանա, բայց ես երկու հատ գրաֆիկ եմ ուղղակի Օրինակ, թեկուզ նույն ասենք հարուստ եւ ասենք հաջողակ Ամերիկայում, ասենք շերանում մեր սկրինը, share screen, Սա բանի ոնց անետ ԱՄՆ-ում մահացությունն է, հա 99 թվից մինչև 2016 թիվ։ Դուք տեսնում եք, որ 2008 թվին եղել է sense փոքր, բայց շատ զգալի sense բան բարձրացում մահացության։ Սա մարդկանց քանակն է բաժանած 100,000 շունչ բնակչությանը, հա։ Ու դու տեսնում ես, որ մոտավորապես, եթե ասենք հաշվես արագ-արագ, ստացվում որ մոտավորապես տնտեսության անկման 2%-ի հետևանքով մոտավորապես մահացել է շատ մոտավորապես միայն ատարի 200,000 հոգի։ Այսինքն 2% շատում 2000 մահացած մարդ։ Սա ինչի մասն է։ Մոտ 7% աճ է երևում, հա։ Հա, շատ զգալի աճ ու իսկ ասենք համացան համար հիմա խոսքը չի գտնում 2%-ի, Երանի 2%-ն է։ Հիմա ասենք միայն ԱՄՆ-ում սպասվում է, ասենք նայած ոնց հաշվես, կարող 10% լինի, այսինքն 5 անգամ ավելի վատ, դե այս թիվը վերցրու ու սկսի հաշվել, դե 5 անգամ վատ ինչ է նշանակում, հա։ Դա բավականին հասարակ թվաբանություն է։ Հիմա սա էլի եմ ասում, սա ինչպես մենք միշտ ասում ենք, սա շատ մոտավոր բաներ են, սա բան չի, կանխատեսում չի, բայց սա խոսում է նրա մասին։ Երբ որ խոսում ենք տնտեսության անկման մասին, փողի մասին չի խոսքը, խոսքը գնում է մահերի մասին։ Այսինքն մենք բան ենք անում, մի կողմից մենք ունենք մահեր կորոնավիրուսից, մյուս կողմից մենք ունենք մահեր տնտեսության անկման պատճառով։ Ու այդ բալանսը գտնելը դա շատ խորամանկ բան է։ Իմ կարծիքով, եթե կարելի ասենք այս բանը ոնց է, եթե ունես բավական շատ վերակենդանացման բաժանում հետաբար կարող ես չանել բան կարանտին, դա երևի դա ինքան էլ անիմաստալից չի, ինչքան դա թվում է։ Ասի ախր իրականում մենք եկել ենք այս կորոնավիրուսը իհարկե ահավոր բան, բայց ֆանտաստիկ դրականա խնդրեմ տեսանքից։ Այսինքն բոլոր հնարավոր խնդիրները, որ կան մարդկության ու մեր երկրում, հիմա ասենց չի բանի պես դուրս են գալի ու երևում են, ու կարծում եմ այս հարցում ամենաակնհայտներից մեկը այն է, որ մարդիկ գնացել են վիճակագրության զոհ են դարել։ Այսինքն օրինակ տնտեսությունը անդադ հաշվվում է ՀՆԱ-ի աճով։
Անընդհատ նայում ես հնան այսքան աճեց, հնան այսքան անկա, բայց իրականում այդ հնայի աճի տակ հիմա էլ որ նայում ես ասում են Հայաստանում հնայի աճը լինելու է կանխատեսվում է ես իմ 0 քանի տոկոս, անկում չի լինի եւ այլն, բայց դա ոչ իման չասող բան է, որովհետեւ մենք կարող ենք օրինակ ահռելի գումար ծախսել հիմա բուժօգնության վրա, դիմակներ առնենք ու ալկոգել եւ մեր հնան թույն կբարձրանա վերև, բայց տնտեսության զարգացման տեսանկյունից դա տապալում է փաստացի եւ այս վիճակագրական անդեմ, այսպես լրիվ ռաֆինացված թվերի հետևից ընկնելը, որ այս վերջին տարիների ամենաակնհայտ հիվանդություններից մեկն էր, սա որը հաշվում են տնտեսական ակտիվությունը այսքան տոկոսով աճել, հնան այսքան տոկոսով գնացել եւ դա մարդկանց մխիթարում է եւ այլն։ Բերել է նրան, որ փաստացի մենք սցենարային դիտարկում եւ օրինակ այդ բալանսները ճյուղերի միջև չեն կարողանում անանել։ Նույնը օրինակ նույն ամուսարի դեպքում շատ վառ երևում է։ Ամեն մեկը իր նեղ թվերի մեջ է նստում ու իր կողմից է նայում այդ թեմային։ Ոչ ոք չի կարողանում դիտարկել լայն ու միջ գերատեսչական կապերը հասկանալ։ Այսինքն մարդկանց մոտ հիմա առողջապահության նախարարը պարզ է, որ իր ուզած է, որպեսզի մարդիկ մնան կարանտինը, որտեղ ինքը իր հայացքից նայում է շատ կոնկրետ տեսանկյունից, քանի կոյկա ունի, քանի հիվանդ բժիշկ ունի եւ այլն։ Տնտեսական ճյուղի հա, տնտեսական ճյուղը նայում է զուտ տնտեսության վրա, տեսնում է, որ փլուզում է գնում եւ այլն։ Սոցիալը նայում է իր տեսանկյունից, բայց չկա միացնող սցենարային դիտարկում ու դա մենակ Հայաստանում չի։ Ակնհայտ պարզվեց, որ սնանկ են բոլոր կառավարությունները, սա հիմա այս պահին քցել բռնելով են անում, որովհետև ոչ ոքի մտքով չէր անցել, որ կարող է օրինակ վարսավիրանոցները եւ հիվանդանոցները իրար մեջ կապ ունենան։ Մաքսիմում ինչ կապ եղել է, դա ուղղակի գրել են թվերով, որ այսքան տոկոսով վարսավիրանոցների թիվն է աճել հիվանդանոցների, բայց պարզվում է, այս անտեր հասարակության մեջ ամեն ինչ են հին ճապոնական ասացվածքը, որ ասում է թիթեռնիկի թևի շարժը ֆուդի վրա կարող է ցունամի առաջացնի, հիմա փաստացի մեր կառավարությունները այդտեղ են հայտնվում, բայց գործիքակազմ չունեն, հիմա ոտքի վրա բոլորը ու փաստացի իսկապես բոլորը սուրճ նայողի դերում են, մոտավորապես գցում բռնում են, բայց փաստացի գործիք չկա, տեսություններ աշխատող տեսություններ չկան եւ փորձը ցույց է տալիս, որ զուտ ռաֆինացված մաքուր թվերի ոլորտում կարելի է ինչ ասել, նույն գրաֆիկները կարող ես տեսնել YouTube-ում տարբեր մարդիկ, տարբեր ձև են մեկնաբանում։ Ու սա իհարկե լուրջ մարտահրավեր է ու վատենա, որ տպավորությունն է, որ այս հաշվի չի առնվելու։ Որտեղ ոչ ոք չի խոսում, որ պետք է ռազմավարական պատկերացումներ ունենալ, որպեսզի բոլոր ճյուղերը կարողանաս կապել, պատկերացնել երկրի զարգացումը, ոչ թե որպես առանձին հարկային։ Դες մեր օրինակ ամենավառ օրինակներից մեկը Հայաստանի հարկային դաշտը։ Ես ինչ հիշում եմ, անընդհատ հարկային ռեֆորմներ են լինում։ Այս բանը բարձրացնում են, այս թիվը իջացնում, այս թիվը իջացնում են, բայց երբեք ոչ ոք չի բացատրել դա ինչ ընդհանուր պատկերից է խոշու են այս հարկը իջացնում, այն մեկը բարձրացնում։ Այն որ առաջի անգամ մեկը գալիս է ձայնագրային ստուդիա ու տեսնում է լիքը էկվալայզերներ են, ու ասենց էս ապարտում են, այջացնում, ինչ որ գցում բռնում է, ինչ կստացվի, վերջում սա վերում մեջտեղն է շարում, որտեվ ջոկում է, որ մեկը բան չի ջոկել։ Եվ այս է, բայց կորոնավիրուսը շատ վառ ցույց է տալիս, որ մենք իրականում չգիտենք որ մոդելն է աշխատում, որովհետև լավ չենք հասկանում, թե օրինակ ռեալ ինչքան բուժաշխատող ունենք, որոնք ոտքի վրա կարող են դիմանալ, որովհետև այս էլի սաղ թվեր են, անընդհատ վիճակագրում, բայց այդ մարդիկ ինչ-որ պահից օրինակ կոտրվելու են, ինչքան կարելի է օրը 24 ժամ աշխատել։ Դա հնարավոր է մի ամիս։ Հա, հիվանդանալու են, իսկ կարող է ուրիշ հիվանդությունները դուրս գան, անընդհատ աշխատելով
շաքարախտ մեկը թեթև ունենա, խփի բարձրանա եւ այլն, այդ մենք սկսել ենք բժիշկներին կորտնել։ Դե հենց բան որ արտակարգ ասում ենք արտակարգ իրավիճակ, սա իսկապես հենց արտակարգ իրավիճակի այն բան դասագրքային օրինակն է, էլի որ իսկապես որ փաստորեն մի իրավիճակ է, որին դու ոչ միայն ասենք արտակարգ վիճակը ինչպես երկրաշարժ, հա, դե մենք ասենք երկրաշարժ եղել է, մենք ունենք փորձ, մենք տեսել ենք ու մենք պատկերացնում ենք թե ոնց մոտենալ ասենք երկրաշարժի վիճակին։ Իսկ էսի այն արտակարգ վիճակը մենք բացարձակապես փորձ չունենք։ Ու այստեղ ասենք այդ մոմենտը որ շատերը հարցնում են լավ բախի ասենք փետրվարին ասենք հունվարին երբ որ գիտեին որ Չինաստանում sense խայտարակ վիճակը ախր ինչու օրինակ Ամերիկայում Իտալիայում այդ բոլոր երկրներում լրջորեն կառավարությունները չմոտեցան հա ուստեղ իսկապես որ ասենք իսկապես կարելի է բան անել շատ հակվածություն կա հիմա ասենք մատատնկել ու մեղադրել որոշ ղեկավարներին ու այդ ղեկավարները շատերը իսկապես մեղադրանքը պետք է իսկապես արժանի են մեղադրանքի բայց հիմնական խնդրեմը ինչու ասենք մարդիկ sense ասենք հատկապես արևմուտքը կոնկրետ արևմուտքը հա որ տնակ Ճապոնիան հյուսիսային կորեան շատ լավ են իրանց ռեակցիան շատ լավ է ու իրանց մոտ վիճակը շատ ավելի լավ է քան արևմուտքում Պրոբլեմ հիմնական նրանում է, մի քանի պրոբլեմ կա։ Մեկը նրանն է, որ նախավարաճ ընդհանուր բնակչությունը, ինչպես եւ քաղաքական էլիտաները, իրանք չեն հասկանում ինչ բան է ընդհանրապես, ասենք, համաճարակ։ Այդ էքսպոնենցիալը, այդ ինչ բան է, ասենք, պատկերացրու, որ դու ասենք պետական ղեկավար ես, մոտդ գալիս է ինչ-որ բան, խորհրդատու ասում է, գիտես, բանը, պետք է երկիրը պետք է փակենք, ինքը ասում է, ինչ ա եղել, ասում է 100 հոգի կորոնավիրուսից հիվանդ է, ասում է 100-ը ինչ է։ Ասում հիմա 100-ը 200, լավ 200-ը ինչ է։ Հիմա հա բայց գիտես բան ամեն ես իմ քանի օրը բազմապատկում եմ երկուսով ինչ ես խոսում։ Այսինքն նախավարաճ եւ ընդհանուր բնակչության մոտ եւ քաղաքական բան գործիչների մոտ այդ բանը բնազդը թե ասենք էքսպոնենտը ինչ է նախ չկա, որովհետեւ ընդհանուր մեր ամենօրյա կյանքում մենք ինչ ենք անում, մենք գումարում հանում ենք, բազմապատկում բաժանում ենք, ոչ ոք էքսպոնենտ չի հանում, հա։ Այդ մի խնդրեմ է, երկրորդը խնդրեմը այն է, որ մեր հասարակական խմբային հիշողության մեջ համաճարակ չի եղել։ Երկրաշարժ եղել է, պատերազմ եղել է։ Դու ասա, ինչ ես բան, ասենք Դե H1N1-ը եղել է, բայց մենք իրան չենք հիշում հիմա որպես համաճարակ։ Շատ հիվանդ բարդ կար, այսքան բան։ Երբ 2009-ին H1N1-ը։ Հա։ Հիմա որ կարդում ես, պանդեմիա է եղել, այսինքն ԱՄՆ-ում 200,000-ից ավել մարդ համացել, բայց ինքը չի ֆիքսվել մարդկանց մոտ, որպես իսկապես այն տիպի համաճարակ, ոնց որ մենք հիմա ունենք, էլի։ Ինքը չի ֆիքսվել, ու ասենք դետնանք, ասենք Հայաստանի պատմության մեջ, երևի վերջին անգամ ասենք բան այդ հիմնական համաճարակները, ես չգիտեմ, ասենք 50-ական, 60-ական թվականին պոլիոմիելիտի համաճարակները ամբողջ աշխարհում են, երևի Հայաստանում էլ եղել։ Խոլերա եղել։ Հա, խոլերա եղել ու իհարկե Հայաստանի պատմության մեջ առաջին հանրապետության բանտարակ բան է եղել։ Բծավոր տիպի էպիդեմիաներ, որ 150,000 մարդ սպանել, բնակչության 10%-ը առաջին հանրապետության մահացել է մի տարվա ընթացքում բծավոր տիպից։ Բայց ասենք այս մեր սերունդը sense բան չի տեսել։ Իսկ բաները, ասենք չինացիները, հարավկորեացիները, բաները, ճապոնացիները, սինգապուրցիները, իրանք լավ էլ հիշում են SARS-ը, դրա համար իրանք մոտ որ ամբողջը սկսվեց, իրանք միանգամից բան արեցին։ Իրանք մոտ այդ տրավմատիկ հիշողությունները հետ եկան ու արդեն հարց չկար, բոլորը հասկացան, որ պետքա սենսալ, բայց հա, այդ ասենք այն որ բան մենք հիմա ոնց որ դու ասիր ոտի վրա կանգնած ինչ որ որոշումներ ենք փորձում ընդունել, փաստորեն այդ է ու հիմնական ստրեսի մոմենտը հենց այդ է, էլի որ փաստորեն նեն շտապ գիտնականները փորձում են հասկանալ ինչ է կատարվում, իրանք ինչ որ արդյունքներ են ստանում, հետո պարզվում է այդ արդյունքները այնքան էլ ճիշտ չեն, հետո բան անում, հետո ինչ որ մի կարծիք է հաստատում, սկսում ենք այդ կարծիքով առաջնորդել, հետո մի ամսից հետո պարզվում է որ այդ կարծիք այնքան էլ ճիշտ չէ Այսինքն այդ իմաստով սա իսկապես շատ ես օրինակ չեմ դժվարանում եմ ինչ-որ մի բանի հետ համեմատել իմ հիշողության մեջ, ասենք երևի ամենամոտիկը կարելի է համատել, ասենք այդ սոցիալական միության փլուզումներ, որ ասենք մեր հասարակությունները Հայաստան, Ռուսաստան չգիտեին ինչ անել վիճակում ու տնտեսական մոդելներ էին փորձում հետել, որոնք չէին աշխատում մեկը մյուսի հետևից, էլի, այսինքն միակ բանը, որ ինքն հետից կարող եմ սա համեմատել։ Դու գիտեիր, որ կատաստրոֆա է իրականանում ու շատ ձգված Հաստարեն ինքը տևում է տարիներ այդ փլուզումը։ Իսկ սա ինչ-որ մանրապատճառ բան, որ նույնիսկ մանրեի համար շատ մանր է, մի ամսվա մեջ
ամբողջ աշխարհը ծնկի իջացրեց, իհարկե, sense անդադ զարմանում ես, էլի, ֆանտաստիկ երևույթ է, իհարկե, նաև գլոբալիզացիայի էֆեկտն է, էլի, եթե մենք այսքան իրար հետ կապված չլինենք, sense ազդեցություն չէր ունենա։ Մի տեղ կվարակվենք, կանցներ։ Բայց ինձ շատ հետաքրքիր է այս ամենի փորձը հետո ինչ հետևանքներ է թողնելու կառավարման ոլորտում։ Ես սպասում եմ շատ վատ հետևանքների, որովհետև փորձելու են հնարավորինս շատ բիրտ մեթոդներ բոլոր կառավարությունները պահել, հենց որ մի բան լինի կիրառել, որովհետև ոչ ոք զահլա չունի ինչ որ արդեն խաղալու։ Բայց լավ կլիներ, որ խելացի բաներ էլ աշխատացնեն։ Դա շատ լավ հարց է, որովհետև օրինակ ասենք նայ, չինացիները, չէ՞, ասենք չինական բան է, պետական մոդել է, որ միշտ քննադատման ենթակա է, որ բան ուսան, որ դա ուսան այնտեղ ժողովրդավարություն չկա, որ դեռ մարդու ոտնահարում եւ այլն։ Իրանք սրա վերջում, ասենք Չինաստանը, նայած թե իրանք թվերին, ասենք հավատալ թե չհավատալ, հիմա շատ, ասենք մարդիկ կասկածամտորեն են վերաբերում չինական թվերին, այնտեղ էլ ահագին խոսակցություն կա, թե ինչու են կասկածամտորեն վերաբերվում։ Բայց ասենք սա վերջում կողնակ Չինաստանը կարող է ասեն, տեսեք, մենք օգտագործեցինք մեր ձեր ասած բան, բյուրտ, ասենք մեթոդները ու կարողացան կորոնավիրուսը շատ լավ։ Կորոնավիրուսը շատ թույն ռեկլամ էր տոտալիտարիզմի։ Այսինքն ինքը ցույց տվեց, որ շատ ավելի էֆեկտիվ համակարգ է։ Իհարկե, հետաքրքիր կլինի վերականգնելու պահնել։ Այ որ վերականգնելու տեսանկյունից էլ Չինաստանը լավ դուրս գա, ինքը իհարկե նաև էս կլինի ժողովրդավարության այն կիսա հիբրիդային ռեժիմները կնահանջեն։ Հոսքը կգնա ոչ թե դեպի ժողովրդավարություն, այլ հակառակը, որովհետև կունենան մոդել, որի վրա կկարողանան մատով ցույց տալ։ Դե էսի, օրինակ ասենք եթե օրինակ շվեդական մոդել ասենք հաջողվի, ապա դա կլինի հակառակ ժողովրդավարության ասենք մոդելի հաղթանակ, բայց շվեդականը, գիտես, օրինակ ես նայում եմ Հայաստանում շվեդական մոդելը մի քանի պատճառով չի աշխատի։ Առաջինը մեր բուժօգնությունը այդքան զարգացած չի, շվեդականը դե գիտես աշխարհում երևի առաջին տեղում է, եթե ոչ։ Երկրորդը մեր ընտանիքները շատ ավելի բազմամարդ են եւ ավակ սերունդ եւ երիտասարդներ իրար հետ են ապրում։ Դու ուղղակի չես հասցնի ստեղծել իմունային այդ գոտին, որովհետեւ ամեն տանը կվարակեն մեծահասակներին։ Շվեդերի ընտանիքների կազմվածքը հակառակը անեկդոտների շվեդական ընտանիքների մասին, հակառակը շատ ատոմիզացված է եւ իրանց թույլ է տալիս այդպիսի մոդելների դիմել։ Ինձ թվում է Հայաստանում ուզենասել այդ բանով չես գնա, այլ չասած որ օրինակ սոցիալական դիստանցիան մեզ մոտ ու շվեդերի մոտ մինչև հիվանդությունը շատ տարբերվում է, այսինքն միջին հայը բարևելուց ու միջին շվեդը բարևելուց, ել չեմ ասում օրվա մեջ քանի հոգու է բարևում, պաճպճվելով, իրանք ուղղակի իրար հետ դժվար խոսացող բաներ են։ Իսկ ոնց է, ասենք Երևանում հիմա վիճակը, ասենք բան, այդ ինչ որ մեկուսացում կա, թե արդեն ամեն թե որտեղ տարբեր մարդիկ տարբեր բաներ են ասում։ Նայ, մենք հարիվներովս մեկուսացված ենք, այսինքն օրեր են լինում, ես որ տնից ընդհանրապես դուրս չեմ գալիս։ Սնունդ բան մենակ առաքումով ենք պատվիրում, փորձում ենք պահել, բայց այն օրը դուրս ենք եկել, քաղաքը լիաթոք ապրում է, այգիներում լիքը մարդ, մեքենաները դուրս է լիքը, հիմա չգիտեմ կարող այդ պահին են դուրս եկել ինչ որ օդ շնչելու թե այլն, բայց իմ կարծիքով այդ վատ չի, այսինքն շատ մեկուսացումն էլ էլի անիմաստ է։ Իսկ մարդիկ ասենք դիմակայում են, երբ որ դուրս են գալիս, թե ուղղակի նենց շատ երևի մի 20-30%։ Տարօրինակ որ օրինակ մեքենաների մեջ լիքը դիմակով մարդ կա, դուրսը քայլողների մեջ չէ։ Մեր մոտ մի քիչ բան կա էլ, նաև օրինակ հասարակական ամոթի խնդիր կա, էլի։ Բազա։ Այստեղ որ ասենք, ես դե ամեն օր փորձում եմ տնից դուրս գալ հիմնականում, ու ասենք դիմակով եմ դուրս գալիս,
ունեմ մի քանի դիմակ ունեմ, մեկը այնց հասարակ վիրաբուժական է, հիմնական մոբիլիտի չվարակ է, մյուսը N95 բան է, լավ ֆիլտրող դիմակ է։ Պրոբլեմն այն է, որ լավ ֆիլտրող դիմակը մորուքով չի աշխատում։ Այս բանը օդը կողքերից մտնում է։ Ու էլի այսինքն հիմնական մակնում եմ հիմնական ուրիշներին ինձնից պաշտպանել համար, եթե ես ասենք վարակված եմ, բայց ասենք ինչ եմ ես տեսնում, ստեղ ասենք եթե այնց անձրևոտ եղանակը դուրսը համարյա մարդ չկա, իսկապես ասենք այնց լրիվ բան է, դատարկ են փողոցները, մեքենան այնց ասենք մի քանի շաբաթ առաջ քշում էի, ուրեմն բանով այդ ավտոտրասայի դուրս եկել ու մեկը քշում եմ ու ասում եմ ես ճիշտ ուղղությամբ եմ գնում թե սխալ ուղղությամբ որտեվ ասենք քո ուղղության հասկացությունը գալիս է այնց որ ուրիշ մեքենաները քո հետ քո հետ շարժում են այստեղ 1 կիլոմետր առաջ 1 կիլոմետր հետ մի հատ մեքենա չկա ես միակն եմ ավտոտրասայի վրա եմ հենց որ բայց եղանակը լավանում է միանգամից մարդիկ դուրս են գալիս ասենք գնում են պարկ բանանելու քայլելու կամ բազելու այնտեղ միանգամից մարդկանց քանակը կտրուկ շատանում է բայց պետք է ասեմ որ ասենք դուրս եղողների մի 80%-ը ինչ որ տեսակի կամ դիմակ են կրում կամ էլ դեմքը ինչ որ մի շարֆով բան են անում, պաշտպանում են։ Չէ, մեր մոտ տարածված չի։ Այդ որտեղ դիմակները ասենք տարբեր թվեր եմ տեսնում, որ ասում են եթե ասենք բոլորը դիմակ կրեն, ինչպես օրինակ Չինաստանում հիմա անում են, հա։ Դա իսկապես որ բանի վարակման հավանականությունը, դաժե եթե դա հասարակ դիմակ է, բայց եթե երկուսն էլ կրում են, համ վարակվածը, համ բանը մոսոր բանը իր զոհը երկուսն էլ կրում են 10 անգամ գցում է բանի վարակման հավանականությունը դա չի կարող չգցի ուրիշ բան որ սկզբից վեճը գնում էր որ լրիվ պաշտպանում է թե չէ ու շատ մասնագիտական վեճը կողքից նահանգների մոտ տպավորություն ստեղծեց որ դիմակները անիմաստ բայց հաստատի այնտեղ խոսքը գնում էր նրա մասին, որ ինքը 100%-ով չի պահում, բնականաբար ինչքան ավելի վատ դիմակա, այդքան ավելի վատ է պահում, բայց մեկը պահում, այլ այդ նույն պատմությունը, թե պատերազմի ժամանակ կասկա հակնես, թե չէ, մեկը գլխիդ որ խփեն կծակի, բայց դա հիմա հավանական, այսինքն ես մի հատ բան ունեմ, աշխատակից ունեմ, ինքը բան անգլերեն ասում է probabilistic versus possibilistic, այսինքն հավանականություն թե բան հնարավորություն, այսինքն այո, հնարավոր է որ դու վարակվես, հնարավոր է որ գլխիդ խփեն, բայց հավանականությունը կտրուկ ընկնում է ու դա ինքը շատ օգտակար է, այսինքն եթե ասենք կա ոչ զրոյական հավանականություն, բայց ինքը 10 անգամ ավելի ցածր է, դա հսկայական բան է ու իսկապես որ առաջին ժամանակը նույն խնդրեմը ստեղ էր, սա վիճում էին արդյոք պետք է դիմակներ կրել, խոսքը գնում էր նայած փափուկ դիմակների մասին, ու ասում են չէ, դա անիմաստ է, բայց հետո այդ կարծիքը փոխվեց, եկան ասում որ չէ, դա էլի ինքը դա գարանտիա չի տալիս, չի երաշխավորում որ չես վարակվի, բայց կտրուկ քչացնում է վարակման հավանականությունը, որը շատ օգտակար է, եթե դա հասարակական համընդհանուր ձևով անել էլի։ Լավ, ինձ թվում է մենք բոլորի գլուխը տարանք, այսօր Համաժին անդեղ կարելի է խոսալ։ Ավարտել։ Հա, ես ինձ զգում եմ հենց բեսեդկոմ նարդի խաղալուց։ Լավ, դե մի քանի օրից էլի կհանդիպենք, տենանք ուր է գնում աշխարհը, բան բասենք։ Դե լավ, տեսություն։